Կարծում եմ, որ վերջին հարցումներից հետո, մարդկանց կարծիքի ուսումնասիրություններից հետո նրանց վախը ավելացել է եւ նրանք ամեն ինչ անելու են, որ Կարապետյանը մնա տնային կալանքի տակ, այո։ Սիմոնյանը իր էջում հրապարակել էր ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումները, ըստ որի Փաշինյանը վստահության 10% Այդ նույն հարցումները 2021 թվականի ընտրություններին ընդդիմությանը 1% ձայն էին կանխատեսում։ Պարոն Կարապետյան, 1% ձայն ընդդիմությանը, երբ ընդդիմությունը հավաքեց 350 հազարի կարգի։ Այսինքն հնարավորությունը բավական լայն է եւ անգամ եթե 21 թվին իրենք այդքան են ասել 1%, հիմա անգամ չեն էլ կարողանում թաքցնել, բայց անգամ իրենց հարցումներով իրենք մեր հասարակության 70%-ը իրենց հետ չի։ Պարոն Կարապետյան, ընտրությունների գեոպոլիտիկ համատեքստին անդրադառնալով, նայեք, հիմա մեր կողք Ուզում եք մի բան եմ ուզում ձեզ առաջարկեմ, կարելի է։ Մի հատ Լավ, խնդրում եմ չվիճեք, ինձ լսեք պարոն Կարապետյան, կարելի է հարց տալ։ Գեոպոլիտիկ համատեքստին անդրադառնալով մեր շուրջը պատերազմ է, դրսում հայտարարություններ են լինում հիբրիդային գործակալների որսի հետ կապված։ Հասկանալի է, որ դրսից աջակցություն կա, հայտարարություններ են հնչում նաև տարածաշրջանային տարբեր խաղացողների կողմից։ Այս գեոպոլիտիկ համատեքստում ինչպես եք գնահատում ձեր հաղթանակի շանսերը, ընդդիմության հաղթանակի շանսերը, եթե կոնսենսուս կա կոնկրետ անձի շուրջ, կոնկրետ իշխանության շուրջ։ Կոնսենսուս չկա, կոնսենսուսը միայն այսքան ժամանակ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Ֆիդանն է ասել, որ շատ կուզենար, որ Փաշինյանը շարունակեր իր գործունեությունը, որովհետև ինչպես մենք տեսնում ենք, փաստորեն, եթե արտաքին գործերի նախարարը Թուրքիայի դա ասում է, Փաշինյանի գործունեությունը համապատասխանում է Թուրքիայի Հանրապետության շահերին, Բայց ինչպես տրամաբանությունը։ Աջակցության խոստումներ են տրվել հիբրիդային գործակալների, այսպես փնտրտուքների հարցում աջակցելու հետ կապված խնդրագիր։ Ես շատ կուզեմ, որ փնտրեն, գտնեն, ինչքան մարդկանց կարծիքը իրենք տեսնեն, այդքան ավելի շատ տարբեր գործիքակազմ են փորձելու։ Կարապետյան, այս օրերին իշխանականները նման պնդումներ են անում, որ Սամվել Կարապետյանի այս ընտրություններին մասնակցելու միակ ակնկալիքն այն է, որ ձայները հավաքի եւ Ռոբերտ Քոչարյանին դարձնի վարչապետ։ Սա շնորհակալ եմ շատ։ Այս հարցը շատ կարևոր հարց է։ Պատկերացրեք, 8 ամիս իրենք աշխատել են Սամվել Կարապետյանի հետ կապված ինչ որ վատ բան գտնեն։ 8 ամսվա ընթացքում որևէ բան չեն գտել եւ այս հայտարարություններն ապացույցն է, որ չեն կարողանում մարդու հետ կապված ինչ որ բան գտնեն։ Իրեն պետք է կապեն, իրենց պետք է կապեն այն մարդկանց հետ, ում հասարակության մի մասը ունի հակասական վերաբերմունք այլ ուժերի հետ։ Այսքան ժամանակ մի մասը ունի դրական վերաբերմունք, մի մասը հակասական։ Այսքան ժամանակ չեն կարողանում, դա ապացույցն է, որ իր հետ կապված հակա ինչ որ բան չեն կարողանում ասել։ Մարդը, պատկերացնում եք, 60 տարի աշխատել է ամենալայն մասշտաբով եւ չեն կարողանում բան գտնել բացասական։ Հայաստանի հաջորդ վարչապետը Սամվել Կարապետյանն է։ Հայաստանի հաջորդ վարչապետը պետք է լինի տնտեսական գործիչ, պետք է լինի, ես հայտարարում եմ, նոր մարդ։ Մենք պետք է նոր ղեկավար բերենք Հայաստան, տնտեսական ղեկավար, որը լուծի աղքատության հարցը։ Ռոբերտ Քոչարյանի համագործակցությունը բացառում եք։ Սամվել Կարապետյանը լինելու է Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը։ Բայց եթե ձայները չհերիքեն, բացառում եք համագործակցությունը։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցության շատ պատգամավորներ որոշեն աջակցել Սամվել Կարապետյանին, որ նա լինի, մենք աջակցությունը որպես այդպիսին մենք չենք բացառում բոլոր ուժերի կողմից, բայց հաջորդ երկրի ղեկավարը պետք է լինի նոր մարդ, որ այս պառակտումները մեր երկրում վերանա։ Բայց Քոչարյանի աջակիցները ասում են, պարոն Կարապետյան, որ Հայաստանին պետք է ուժեղ առաջնորդ եւ այդ ուժեղ առաջնորդը ոչ թե Սամվել Կարապետյանն է, այլ Ռոբերտ Քոչարյանը։ Այն մյուս կոնկուրենտ օֆիսից էլ լրիվ ուրիշ թեզեր են առաջ տանում, ասում են, որ ընտրություններով հնարավոր չի հաղթել, պետք է գնալ իմփիչմենտի ճանապարհով կամ պետք է լայն կոնսոլիդացիա, բոլորը միավորվեն։ Չնայած որ իմփիչմենտական այս մարդիկ եկած հիմա ձեր մոտ։ Մեկ բան ասում են, նույն ուժեղ Հայաստան հաշտեք ընդդիմադիր ձեր ուժերի հետ, թե փոխադարձ խանդ կա կամ միակողմանի։ Ընդդիմադիր ասելով միասեր չէ, միատարր չէ ընդդիմությունը։ Մենք, քանի որ նոր ուժ ենք, մենք ունենք լրիվ ուրիշ պատկերացում Հայաստանի ապագայի հետ կապված։ Մյուս ընդդիմադիրները ունեին պատկերացում, որը մինչև հիմա իրացրել են։ լավ են իրացրել, վատ են իրացրել, թող մեր հանրությունը որոշի, բայց իրենց իրավունքն է, իրենց օրակարգը։ Այդ դեպքում Սամվել Կարապետյանի այդ կերպարը քաղաքական պայքար է, քաղաքական պայքար է, իրենք ցանկանում են ունենան ավելի շատ աջակցություն։ Իսկ եթե ընտրությունների, պարոն Կարապետյան, Իշխանության ասում է, եթե ՔՊ-ն չլինի իշխանություն, պատերազմ է լինելու, սա արդյոք դիտարկվում է Հայաստանի պատմության մեջ ամենաշատ պատերազմը, ազնիվ լինենք, որ իշխանությունն է բերել։ Իրեք պատերազմ, այո, իրեք պատերազմ բերել է մի իշխանություն, պատկերացնում եք, նա սարքել է պրոբլեմը, հիմա ուզում է պրոբլեմը ցույց տա, որ լուծում է, այն պրոբլեմը, որ նա է սարքել։ Ու ասում է, ես եմ խաղաղություն։ Երեք պատերազմ ես բերել։ Ինչ է նշանակում, դու ինչն է մեր առհավաճան ու երեկ էլ ամեն օր դուրս է գալիս, ասում է, եթե սա չանենք, կլինի պատերազմ, եթե սա չանենք, կլինի պատերազմ։ Ամեն օր մեզ վախեցնում է 8 տարի անընդմեջ, աշխատում է մեր ինքնավստահության դեմ, եւ եթե իրեն հաջողվեց ջարդել հայերի ինքնավստահությունը, հետագայում ամեն օր դուրս է գալու, ասելու է, եթե սի չանենք, օրինակ, եթե ընդդիմության առաջնորդի ուժը գա, Սամվել Կարապետյանը լինի երկրի ղեկավար, ինչ որ բան է մտածելու, միշտ ժողովրդին ենթարկելու է վախի, բայց այն վախի, այն պատերազմների արդյունքն է սա, որը նա է բերել, որը նա իր բանակցություններից դուրս գալով է բերել։ Չեմ ասում ագրեսորը Ադրբեջանն է, բոլորս էլ գիտենք, բայց նա քարտեր է տվել, որպեսզի միջնորդների ֆակտորը դուրս գա, միջնորդները էլ չաջակցեն մեզ։ Նա տվել է հիմք դուրս գալով բանակցությունների զրոական կետով սկսելով բանակցությունները, որպեսզի ագրեսորը ագրեսիա կիրառի մեր հանդեպ։ Ձեր գալու դեպքում հնարավոր է այդ ռիսկը ավելանա։ Պատերազմի ռիսկը մի քանի տարր ունի։ Առաջինը դիվանագիտական տարրն է։ Մենք տեսնում ենք մի երաշխավորով, մի վկայով խաղաղությունը, դա ուղղակի թուղթ է։ Մենք ունենք մի վկայով խաղաղություն, որը խաղաղության երաշխավոր չունենք այս պահին։ Վկան պատերազմում է Իրանի դեմ։ Իրանի դեմ, որը 4 կիլոմետր հեռավորությունը ճանապարհից։ Որ այսօր խփել է Վրաստանի Բաքու կայանի։ Դուք պատկերացնում եք, ես կուզեի ավարտեի, ես կուզեի սա ավարտեի, շատ կարևոր է։ Երկու երաշխիք ունի Հայաստանը։ Դա առաջինը մեկից ավելի երաշխավոր ունենալն է, շատ կարևոր է, որ մեր երկիրը մեկից ավելի երաշխավոր ունենա, որպեսզի այլ երկրների հակամարտության խաղաթուղթը չդառնա։ Եւ երկրորդ տարածաշրջանային մենք գիտենք մինչեւ այս իրադրությունը, որ Իրանը պատրաստ էր հողի վրա երաշխավորեր Հայաստանի տարածքային ամբողջական, պատրաստ էր իր զինվորով երաշխավորեր Հայաստանի տարածքային ամբողջական։ Մենք տեսնում ենք այլ տարածաշրջանային դաշնակիցներ, որոնք պատրաստ էին աջակցել։ Մեզ պետք է դա։ Եւ երկրորդը, մեզ պետք է վերականգնել բանակը։ Մեզ պետք է վերափոխել բանակը։ 21-րդ դարի բանակ է մեզ պետք։ Այս տեխնոլոգիական զարգացման ժամանակաշրջանում բանակը, արդիականացումը բանակի էժանացել է։ Ավելի մատչելի է բանակ պահելը հիմա, քան օրինակ 5 տարի առաջ։ Եւ մենք հնարավորություն ունենք, ներկայացնելու ենք հանրությանը հայկական բանակի ուժը վերականգնելու մեր ծրագիրը մոտակա օրերի ընթացքում։ Կներեք, հարցը Ընտրություններին դուք կհասնեք, որովհետև քննարկվում է, որ նաև ընդհանրապես կարող է արգելվել ձեր մասնակցությունը ընտրություններին։ Այլ սցենարներ ունեք, ինչ կլինի, եթե օրինակ ձեզ չգրանցեն։ Տեսեք, Կուլտուրա չունեք մեկդ մեկին։ Մենք պետք է համերաշխ լինենք իրար հետ։ Ասեմ մասնակցությունների հետ կապված, որ պահին իրենք տեսան եւ մեծ տարբերությունը տեսան հասարակության աջակցման, տեսան, որ Սամվել Կարապետյանի ուժը դառնում է գլխավոր եւ փոփոխությունը, եւ արդեն իրենք տեսել են, որ փոփոխություն բերելու ուժն է։ Նրանք սկսելու են գործիքներ ման գալ ոչ ժողովրդավար, բայց նրանք չեն հասկանում, որ հասարակության 70%-ը իրենց դեմ է։ Այդ գործիքները աշխատելու են, դելեգիտիմացնելու են իրենց, դելեգիտիմացնելու են ամբողջ հայկական ժողովրդավարությունը, ոչ թե հիմա, այլ տասնամյակներ առաջ։ Եթե դու քո հիմնական ընդդիմադիրից, եթե դու քո հիմնական ընդդիմադիրին ամեն անգամ կարողանալու ես ինչ որ ձև սահմանափակես, տեսնելով որ ընդդիմադիրդ հաղթում է, ուրեմն բոլոր իշխանություններն նույնը անելու են։ Ինչու է պետք ժողովրդավարություն։ Պարոն Կարապետյան, Սամվել Պարոն Կարապետյան, դուք Ռուսաստանից ընտրողների բերելու եք Հայաստան, որի մասին այդքան ահաբեկված խոսում են։ Ավտոբուսներով։ Ավտոբուս ոնց կազմակերպել է դա։ Մարդկանց անուններ են տալիս, որոնք արդեն Ռուսաստանում տենց հավաքագրում են։ Ոնց եք դա պատկերացնում, օրինակ տեխնիկապես ոնց դա կլինի։ Ռուսաստանից Հայաստան ավտոբուսներով։ Մարդիկ հավաքվելու են ավտոբուսով, գան։ Դե մենք չգիտենք, այս սցենարը դուք պիտի ասեք, ոնց պիտի բերեք։ Կարապետյանի պաստառով Բոյինգներ է լինելու, վրա գնացքն է բացվելու, չէ՞։ Պարոն Կարապետյան, Արցախի հարցի շուրջ ձեր ուժի դիրքորոշումը եւս մեկ անգամ կհիշեցնեք, որովհետեւ վերջին շրջանում տեսանք շատ սուր է ընկալվում իշխանությունների Փաշինյանի կողմից Արցախ բառը արտաբերելը, Արցախի մասին գրքեր նվիրելը, այդ պատճառով Ցեղասպանության թանգարանի տնօրենը հեռացվեց աշխատանքից, նույնիսկ միջազգային ամբիոնում հայտարարություններ եղան Արցախի էջը փակելու մասին եւ ձեզ ընդդիմադիրներիդ ու եկեղեցուն մեղադրեցին խաղաղության դեմ գնալու համար։ Երեք պատերազմ բերած Արցախը կործանած դիվանագիտությունը իրենց նոր գործիքակազմ է ման գալիս, որպեսզի ինչ որ ձև մեր ժողովրդին համոզի, որ իրենք դարձել են, ժողովուրդ ջան, 7 տարի առաջ, 7 տարի անընդմեջ վատ դիվանագետներ էինք, այս 8-րդ տարին արդեն լավ դիվանագետներ ենք։ Արցախի հարցում մեր վերաբերմունքը ամենակարևոր հարցը Արցախի մեր հայրենակիցներին Հայաստան տնավորելն է այս պահին։ Երկրորդը, Իսկ նրանց վերադարձի վերադարձի հետ կապված, եկեք լինենք ազնիվ իրար հետ։ Ադրբեջանի այս ղեկավարը հնարավորություն չի տալու անվտանգ արցախցիներին այնտեղ ապրել։ Մենք պետք է երբ ունենանք այդ ապահովությունը, այդ առավաճան, որ մեր հայրենակիցները ապահով են լինելու, այդ ժամանակ պետք է վերադարձի հարցը մենք միշտ դնելու ենք առաջնահերթություն։ Առաջնահերթություն լինելու է, բայց այս պարագայում ես ուզում եմ ազնիվ լինեմ մեր հանրության հետ, այնպիսի բան չասեմ դուր գալու համար, ասեմ պրակտիկ հողի վրա ինչ կա։ Այս Ադրբեջանի ղեկավարը 10 հատ հայի հետ յոլա չգնացին այնտեղ։ Ոնց եք պատկերացնում, մենք մյուս մեր հայրենակիցները ինչպես են ապրելու։ Երբ լինի այդ երաշխավորությունը, որ մարդիկ անվտանգ կլինեն, այդ ժամանակ մենք դրա համար պետք է աշխատել, միջազգային աշխատանք, նաև հարաբերությունների կարգավորման շրջանակներում աշխատանք, որպեսզի մարդիկ կարողանան մեր հայրենակիցները իրենց հայրենիք անվտանգ վերադառնալ։ Բայց դա մեծ հարց է, դա պետք է մենք շատ լուրջ վերաբերվենք, որովհետև 10 հոգի այնտեղ հայ կար, չկարողացան այդ մարդիկ, չկարողացան այդ մարդկանց ժողովրդական խոսքով ասած յոլա տալ։ Գործող իշխանության քայլերի հետ, որ չեն կատարում, դուք բանակցելու եք այդ հարցի շուրջ, որպեսզի ապահովվի այնտեղ արցախցիների վերադարձի եւ անվտանգության։ Այո, բայց այդտեղ պետք է անվտանգային գործիքակազմ էր մեր հանրությանը։ Նաև շատ կարևոր է գերիների վերադարձի հարցը։ Ձեր իշխանության գալու պարագայում դուք քիչ առաջ բանակցությունների մասին խոսեցիք, նաև այդ թեմայով բանակցություններ լինելու են, թե չէ, որովհետև դա հայության խոցելի մասն է։ Շատ խոցելի հատված է։ Մենք տեսնում ենք մեր կառավարության ղեկավարը ինչպիսի լուրջ բանակցություններ էր տանում Ամերիկայի նախագահի հետ գերիների վերադարձի, երբ Ամերիկայի նախագահը հայտարարեց, որ գերիների հարց կա, նա նշանով փորձեց թեման փոխել, դա ցույց է տալիս, որ նա շատ խորը բանակցային պրոցեսի մեջ է։ Վերադարձը Ասեք, հիմա երկու զուգահեռ իրականության մեջ ենք, մեկ դատական իրականության մեջ, մեկ ընտրություններին պատրաստվելու, որ ատյանում է ավելի դժվար եւ առաջնահերթ զիները որն են։ Գիտեք, դժվարություն մենք չենք տեսնում այդքան, եթե ազնիվ լինենք, որովհետև կա ժողովրդական աջակցություն։ Այսինքն մարդիկ երբ ինձ տեսնում են, հարցնում են, ասում են դժվար չի, դժվար չի։ Երբ դու քայլում ես փողոցով, ամեն երկրորդ մարդը քեզ աջակցություն է հայտնում, դժվար չի, հեշտ է։ Երբ դու չես կարողանում մենակ քայլես փողոցով, 600 հատ թիկնապահով ես քայլում, այդ դա է դժվար։ Դիպուկահարներով, չգիտեմ ինչով, այդ դա է դժվար։ Մեր համար, եթե ազնիվ լինենք, դժվար չի, մեր պայքարը դժվար չի, որովհետև կա աջակցություն։ Երբ հասարակությունը չուզենա, այդ ժամանակը Պարոն ժամանակին, այո։ Այս պահի դրությամբ քանի գրասենյակ եք բացել եւ իշխանական դաշտից հնչում են կարծիքներ, որ դուք ձեր աջակիցներին հավաքագրում եք գումարի դիմաց, քանի որ Սամվել Կարապետյանը բավականին հարուստ մարդ է, գումար եք խոստանում, որպեսզի այդ մարդիկ գան եւ գրանցվեն ձեզ մոտ։ Մարդիկ վերջին ժամանակները այսօր էլ հայտարարություն եղավ Transparency International-ի կողմից, որ մարդիկ չնախատեսված պարգևավճարներ են տալիս, չնախատեսված աշխատավարձային աճ են ապահովում, որպեսզի մարդկանց Transparency International-ի խոսքերով, որը արևմտյան իրավապաշտպան կազմակերպություն է, որպեսզի մարդկանց խրախուսեն, որը ունի քաղաքական կոռուպցիայի ռիսկ։ Transparency International-ը Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քայլերը որակել է որպես քաղաքական կոռուպցիայի ռիսկ։ Պատասխանը շատ պարզ է։ Ինչ վերաբերվում է մեզ, օրինականության մեջ, եթե մենք մի հատ անգամ, մի հատ թեթև, այսինքն երկակի ստանդարտներով անգամ ինտերպրետացիա արվող քայլ էլ անենք, համոզված եղեք, Հայաստանի ամբողջ իրավական համակարգը կաշխատի այդ ուղղությամբ։ Ընտրություններին են ձեր դեմ օգտագործելու։ Ընտրություններին իրենք այսքան ժամանակ ման են գալիս, ոչ մի բան չեն կարողանում օգտագործել, ստիպված են լինելու ինչ որ բաներ իրանց համար սարքեն, բայց ինչ էլ ուզենան սարքեն, հասարակությունը իրենց ճանաչում է։ Կա արդեն մենք ունենք մեր մեջ իմունիտետ իրենց ստերին, մեծ մասը։ Իհարկե մեր հանրության մի մասն էլ դեռ շարունակում է հավատալ։ Ես հասկանում եմ, որ մարդիկ հույս ունեն ինչ որ առումով այդ 25%-ը 20, բայց վաղ թե ուշ նրանք էլ են տեսնելու։ Տեսնելու են, թե ով է այս մարդը, տեսնելու են, որ այնտեղ միայն խոսքեր են ու այնտեղ չկա գործ։ Պարոն Կարապետյան, 300,000 նոր աշխատատեղ ստեղծելու ձեր հաշվարկները Բաբկեն Թունյանը դրել էր իր էջում եւ կասկածներ էր, հա, որոշակի հայտնել դրա հետ կապված, որ 5 տարվա ընթացքում եւ թե ամեն ամիս 1000 աշխատատեղ ստեղծվի, չի լինի ձեր թիվը։ Կխնդրեմ այս մասով պարզաբանել հաշվարկները։ Պարոն Թունյանը երևի չի նայել ոդկասթը ամբողջությամբ։ Ես խոսում եմ արդյունաբերական, նայեք, 300,000 աշխատատեղերից մոտավորապես 80-90 հազարը արդյունաբերական աշխատատեղեր էին։ Մենք քննարկում ենք արդյունաբերական աշխատատեղեր ստեղծելու հարցը։ Ամբողջ 300,000-ը չի գործարան լինելու, 90,000-ը, որը բաժանվում է 3 մասի՝ սննդի արդյունաբերության մեջ 30,000, 25-ից 30,000, վերամշակող արդյունաբերության մեջ մոտավորապես 30,000 եւ նաև մի քանի ուղղություններ ունենք մեր երկրում, որը մենք տեսնում ենք, որ հնարավոր է թեթև արդյունաբերության մեջ եւս ապահովել 20-ից 25,000 աշխատատեղ 5 տարվա ընթացքում։ Դա ենք մենք թվարկում։ Եվ համացանցում տարածվեց։ Իմ հաշվարկներով դուք եթե տես լինի ամսական 2-3 գործարան պետք է բացեք։ Տեսեք, սկիզբը որ դուք նայեք, Հայաստանի ներմուծումը որ դուք նայեք, հարյուրավոր միլիոնների, միլիարդների մենք ներմուծում ունենք։ Դա առաջի ամսվանից չես բացում։ Սկսում ես պրոյեկտը, սկսում ես բերքը տեսնել 1-2 տարվա ընթացքում։ Մենք սկսում ենք աշխատանքը մի շարք ոլորտներով, որը բերելու է զբաղվածության, գործարանի բացման 1.5-2 տարի ընթացքում այդ պրոցեսը պետք է իրականանա։ Սամվել Կարապետյանը ի սկզբանե հաշտ է եղել Նիկոլ Փաշինյանի հետ եւ հայտարարել է այդ մասին, լրագրողները նրան այդ հնարավորությունը տվել են, ասել է, որ լավ է, հաշտ ենք այս իշխանության հետ։ Ի՞նչն էր խանգարում, որ դուք այդ գործարանները կառուցեիք, աշխատատեղերը ստեղծեիք։ Հայաստանում վերջի 5-6 տարում ամենաշատ գործարան կառուցել է Տաշիր ընկերությունների խումբը։ Սա մի բան, բայց պետական քաղաքականության բացակայություն կա։ Պետությունը ոչ թե օգնում է, պետությունը խանգարում է։ Պետությունը չի պաշտպանում սեփական արտադրողին, այլ պաշտպանում է մրցակցային երկրների աշխատողներին, արտադրողներին։ Մենք պետք է միլիոնների արտոնություն ենք տվել, օգնել ենք։ Մենք հաշվել էինք, մեր վճարած հարկերի համեմատ մոտավորապես մի 100 անգամի տարբերություն կա։ Պարոն Կարապետյան, սա Այսինքն դա հայտնի բան է, իրենք պետք է պարգևավճարները մեր վճարած հարկերից ապրեն, որևէ հարկ չվճարեն մինչև պաշտոնի լինելը, իսկ մեր 100 միլիոն դոլարներ վճարած հարկերը, Սամվել Կարապետյանի հիմնած ընկերությունը 100 միլիոն դոլար վճարած հարկերից 1%, 1% անգամ ինչ որ տնտեսական քաղաքականության իմիտացիա անեն, 1% ինչ որ բան ստեղծեն ու դա ցույց տան, թե մեծ բան է։ Դա է իրենց տնտեսական քաղաքականությունը։ Թեմայից շեղվելով, հա, պարոն Կարապետյան։ Պատգամավորները մեզ ասում են, եթե հաշվեք, թե ինչքան արտոնություն է պետբյուջեից հատկացվել Սամվել Կարապետյանի ընկերությանը, ապա կպարզի, որ ընդհանրապես բարեգործություն չի արվել, այդ ամբողջ արվել է բյուջեի հաշվին, այսպիսի հաշվարկներ են Մենք բոլոր հաշվարկները կարող ենք տալ, մոտ 100 անգամի տարբերություն կա վճարած ու ասեմ ավելին, նրանց տված արտոնությունները էֆեկտիվ չեն, գյուղատնտեսության մեջ իրենց առաջարկները էֆեկտիվ չեն, 100 միլիոն դոլար ծախսում են գյուղատնտեսության վրա, մեր երկրի գյուղատնտեսական արտահանում է 200 միլիոնի կարգի է։ Այսինքն չկա էֆեկտիվություն, գյուղատնտեսությունը 10%-ով ընկել է իրենց կառավարման ժամանակ, գյուղատնտեսությունը անկում է ապրում Հայաստանում, ճիշտ չեն հաշվարկում։ Պարոն Կարապետյան, ինչու մինչև 25 թվականը այս ամենի մասին չէիք խոսում, չէիք բարձրացնում, որովհետև հանրության մեջ այդ հարցը շատ առաջանում է։ Բա ուր եք մինչև 25 թիվը։ Հայաստանի քաղաքական դաշտում կային գործիչներ։ Մենք հիշում ենք, որ եղել էին պայքարներ, սրբազան պայքար, այլ պայքարներ։ Քաղաքական գործիչները զբաղվում էին իրենց գործով, մենք զբաղվում էինք մեր գործով։ Եվ ինչպես Սամվել Կարապետյանը հայտարարեց, եթե քաղաքական գործիչների մոտ չստացվի, մենք մեր ձևով կմասնակցենք։ Եկանք հասանք անդորների, մի վայրկյան։ Պարոն Կարապետյանը կալանավորվեց մեր ձևով եկեղեցու պաշտպանությունը ստանձնելու համար, ինչի համար էլ հիմա ընթանում է դատական պրոցեսը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ եկեղեցին եւ ամենայն հայոց կաթողիկոսը ստանձնել է պատերազմի կուսակցություն լինելու առաջնորդությունը եւ ասում է սադրիչ գործողությունների է գնում։ Ըստ էության դուք հիմա բոլորդ այստեղ կանգնած սադրիչներ եք եւ դուք մոռացել եք եկեղեցու պաշտպանության մասին։ Եկեղեցին պաշտպանված է, հայոց վեհափառը Էջմիածնում է, բայց մի հատ հեքիաթ պատմեմ մեր ժողովրդական հեքիաթներից։ Աշխարհի ամենաիմաստուն բանը մեր ժողովրդական հեքիաթներն են։ Հիշում եք, որ ասում է՝ «Այ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձագ ունես դու»։ Այո, աղվեսը, որ գալիս է եւ մի ձագին վերցնում է, ասում է, թե չէ, հեսա գալու եմ ծառը կտրեմ։ Դա նույն օրինակն է այսօր, հեսա պատերազմա լինելու, եկեղեցու օրակարգը փոխենք, պատերազմա լինելու, սա Տավուշի գյուղերը տանք, պատերազմա լինելու։ Աղվեսը եկել է, ասում է՝ «Այ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձագ ունես դու»։ Մի ձագին տվել ենք, երկրորդ ձագին տվել ենք, երրորդ ձագի հետևից է գալի։ Իսկ հիշում եք հեքիաթը ոնց ավարտվեց։ Այս նոտայով ՀԱԿ-ի հետ Աղվեսին եկան ու ճամփեցին։ ՀԱԿ-ի հետ համագործակցություն սպասում է, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանը ասել էր, որ ընդդիմության միակ միավորման կարող ուժը Սամվել Կարապետյանն է եւ արդյոք կարող է ՀԱԿ-ի վարչապետի թեկնածուն ընդգրկվի ձեր կուսակցության ցուցակում։ Ասեմ, կոնսոլիդացիայի տարբերակ քննարկվում է։ Կոնսոլիդացիայի տարբերակ քննարկվում է արտախորհրդարանական ընդդիմության հետ։ Խորհրդարանում ընդգրկված ուժերի հետ չի լինելու կոնսոլիդացիա, այլ լինելու է արտախորհրդարանական ուժերի հետ։ Մարուքյանը հնարավոր է ձեր ցուցակում։ Կլինի մեր կողմից հայտարարություն, որը Փաշինյանի հանձնարարություններով նախկին դեսպանը։ Կլինի, հետագայում կլինի մեր ցուցակի հրապարակումը, որը ձեր բոլոր հարցերին կպատասխանի։ Ու դուք կկարողանաք այդ ժամանակ հարցերը տալ։ Մոտ կա, հա, խնդիր այդ անձանց ընդունելու վերաբերյալ, որովհետև Նիկոլ Փաշինյանի օրոք բավականին լուրջ առանցքային պաշտոններ են զբաղեցրել եւ հիմա ընդգրկվելով ձեր ցուցակ մտավախություն չունեք, որ վարկաբեկվի։ Հասկացա ձեզ։ Տեսեք, երկու ծայրահեղություններ կա։ Մեկը, որ երկու խնդիր ունենք լուծելու։ Մեկը մեր հասարակության պառակտման վերացման խնդիրը, համախմբման խնդիրը, երկրորդը, բայց մի կարմիր գիծ կա, որի վրա մենք պետք է աշխատենք, որը պետք է հաշվի նստենք։ Դա Արցախի հիմնահարցում գործիչների պահելաձևն է։ Պարոն Կարապետյան, Դա դառնալու է լակմուսի թուղթ, ով է ձեր հետ, ով ձեր հետ չի։ Այո։ Պարոն Ալեքսանյանը պատասխանեց։ Մի հարց տամ, բայց պարոն Կարապետյան, նախ թեմայից մի փոքր շեղվելով, ամիսներ առաջ երբ խուզարկություններ, հա, սկսվեցին Տաշիր գրուպի գրասենյակում, նաև ձեր տանը, մենք տեսանք դիմակավորված, բացի այդ մեր ձևով գլխարկից և շապիկից, հա, ինչ որ բան հայտնվեց, այս մասով ինչ նորություն կարող է։ Ոչ բան, ինչ պետք է լինի։ Դա ուղղակի ճնշման գործիքակազմ է, որ փորձում են կիրառել, բայց էլ եմ ասում, չի աշխատում։ Ծառայելու վերաբերյալ գործ ինչ ընթացքի մեջ է։ Ոչ մի ընթացքի։ Պարոն Կարապետյան, վերջերս իշխանամետ այսպես էջերը լուր է տարածել, որ հարցումներ եք արել, այդ հարցումները չի գոհացրել ձեզ եւ փորձել եք ձեր թիմակիցներին այսպես ինքնավստահություն հաղորդել, ասել, որ մենք հաղթել ենք եւ այլն։ Դրա Եկեք մի հատ բան պայմանավորվենք իրար հետ։ Մամուլը, մամուլի ներկայացուցիչները որոշում են անկախ հարցման ընկերություն, որը կապ չունի այս իշխանության հետ, կապ չունի նախորդ իշխանության հետ։ Խնդրում եմ, որոշեք։ Փողը դուք եք տալի, մենք Այո, բայց պետք է նայենք ֆինանսավորման հարցը, Գոհար ջան, դա մենք, դուք կարող եք ասել, ու ով անցկացնի հարցումը, ով հարցումը անցկացնի, եւ խնդրում եմ, բայց մի նախապայմանով հրապարակելու եք։ Հարց կա։ Իրականացնում, ինչի պատկեր ենք, եթե մենք էլ ենք Ասեմ, տարբերությունը կա սոցիոլոգիայի մեջ, կա տարբերություն, դու պետք է ընտրական ընտրանքը, ընտրական ընտրանքը ապահովենք։ Այսինքն, որ գյուղերի բնակիչների համամասնությունը, քաղաքի, Երևանի, տարիքային համամասնությունը, խնդրում եմ, պատրաստ եմ, եկեք կազմակերպենք, դուք ընտրեք բոլորով մի հատ արդար, պարզ հարցում անող, իհարկե շատ են։ Պարոն Կարապետյան, մի հարց էլ մի հարց էլ ֆուտբոլի հետ կապված, քանի որ ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ եթե գանք իշխանության, աշխարհահռչակ հայ ֆուտբոլիստներ ունենք, որոնք հավաքականի կազմում չեն ընդգրկվում, կբերենք հավաքականի կազմ, այդ աշխարհահռչակ հայ ֆուտբոլիստների մասով համացանցում քննարկում էր ծավալվել, ասում էին Սոբոսլայն է հայ, Նեյմարն է հայ, Յամալն է հայ, չգիտեմ, Ռեշֆորդն է հայ, ով է հայ։ Ես օրինակ էի բերել, որ սպորտի մեջ, այլ ոլորտներում մենք ունենք ուժեղ գործիչներ, չեմպիոններ, չեմպիոններ։ Դե մենք գիտենք, որ Հայաստանի հավաքականի ամենահայտնի ֆուտբոլիստը չի մասնակցում հավաքականի խաղերին, քանի որ տեսնում ենք, թե ինչ խնդիրներ կա երկրում, այսինքն, այո, այո, այդ բաժանումները, բաները։ Իսկ ուրիշ, բացի մեր խաթր չէ, իր հայրենիքի խաթր կգա։ Բացի Եթե մինչև այդ իհարկե ֆուտբոլային։ Լևոն Արոնյանը կարող է նա դա։ Լևոն Արոնյանը յուրաքանչյուր ուժեղ մարդ իրենց մեջ արթնացնում է ինչ որ խանդի տեսարաններ, ցավոք, բայց ուժեղ ղեկավարը նա այն ղեկավարն է, ով պատրաստ է աշխատել ուժեղ մարդկանց հետ, լսի իրենցից քննադատություն ու հաշվի նստի այդ մարդկանց կարծիքների հետ։ Թիմը այդպես են ձևավորում։ Սահմանադրական դատարանի որոշման հետ կապված հեցի շուրջ պրոցեսների փաստացի եզրափակիչ մասը հրապարակվեց եւ համապատասխանեցում արձանագրվեց այս պրոցեսները ուր են տանելու եւ ինչ եք ակնկալում, հնարավորություն կա կանխելու, արգելանք լինելու եւ ինչ որ մի բան անելու պրոցեսների։ Մենք հիշում ենք, չէ, որ եվրոպական Ստոկհոլմյան արբիտրաժը որոշում է կայացրել, որ պետությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է դադարի որևէ ոտնձգություն հեցի դեմ։ Որոշումը կատարում են։ Այսինքն, տեսեք, ինչքան ժողովրդավարական հենասյուներ կան, ինչքան միջազգային ռեպուտացիոն հենասյուներ կան, խախտում են եւ իրենք սպասում են, որ մենակ իրանք են խախտելու, այսինքն իրենք երկրի հիմքերը քանդելով ինստիտուցիոնալ, նաեւ մեր ապագայի հիմքերն են քանդում, որովհետեւ ամեն հաջորդ իշխանություն, եթե չունենա իր մեջ կամք, այս նույն քայլերը հնարավոր է գնա, բայց դա այդպես երկիր չեն կառուցում։ Պետք է հարգես օրենքը, հարգես ինստիտուտները, ժամանակը գա գնաս, որպեսզի երկիրը նորմալ զարգացող երկիր լինի։ Այդ փորձը հարյուրավոր երկրներ ունեցել ենք, դա ոչ մենք ենք հնարել, աշխարհի հարյուրավոր երկրներ ունեցել են այդ փորձը։ Օրենքի մասին ի դեպ սահմանադրությունից Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է անկախության հռչակագիրը հանել։